Դուք այսօր բամը կրտվողներից էիք, թե հարազատներից որևէ մեկն է։ Չէ, հարազատներից։ Որտեղից էք տեղահանվել։ Ասկերանի շրջանի Ակնախպյուրից։ Ակնախպյուրից։ Հա, Ակնախպյուրը 20 թվին եք թողել։ Հետո նոր եկել եմ մի տարի Ստեփանակերտ մնացել։ Վարձով էի կապվում։ Հետո գնացել Դաշտբուլաղ, նույն Աստխաշին համայնքի գյուղում սկսել ապրել։ Ինչով էիք զբաղվում Արցախում։ Եսի սենց խառը գործեր, ոնց որ սե։ Հիմա այստեղ Հայաստանում որտեղ եք ապրում։ Ստեղ եք ապրում, քաղաքապետարանից ներքև նոր թաղամաս 10-րդ ենք։ Բարձով։ Բարձով։ Իսկ որևէ աշխատանք գտել եք։ Ոչ մի աշխատանք, հիմա Ունուրձենի գնացել եմ Արտեմ ջրում, հիմա որեկան մի հեկտար է չինք, 6 հեկտարը 10,000։ Քանի հոգով եք մտան մեջ ապրում։ 6 հոգով։ Հետո ես եմ պապաս, մամաս, կինս, երկու երեխես, սա յուրօրինակ ծնունդ է։ Արցախ վերադառնալու հույսեր ունեք։ Ճիշտ ասած մի գواد루ցնում չէ։ 20 թվին որ մեր հարազատ գյուղը տեղ են թողել։ Ու սա լավ է քինան դա դեմ գցան։ Բայց դրանից հետո էլ սամսիա մենք էլ ուշ չկա։ Այն ժամանակ գոնը մեր տղեկը կռվել է հողի համար, այն ժամանակ սաղթողել ենք էլ։ Բայց չէիք պատկերացնում, որ այսպես դուրս կգաք։ Չէ, բավջի։ Ասել եմ միջև նոյեմբերը լավ ալինելու, որա նոյեմբերն ես տեղ ասկսել։ Հիմա ինչ խնդիրներ ունեք այստեղ։ Աշխատանքի։ Աշխատանք եթե լինի։ Հա, աշխատանք լինի, բայց բանվորի գործ չէ, ոսկե վարորդի կամ վարորդի հետ ծրի իչ։ Մասնագիտություն ունեք։ Մար ոչ մի մասնագիտություն չունեմ։ Բայց վարորդ աշխատեք։ Հա։ Ձեր անունն ազգանունը կասեք։ Գրիգորյան Դավիթ։ Շնորհակալություն։